Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն իդեալ, ձեռք բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հասկանալ այդ ժանրը, պարոն Ռուստամյան, դարապես նման ժանր դեռ չկար, որ դուք եկել եք, Մայր Գրիգորյանը դեռ ելույթ չի ունեցել, բայց դուք իրան արդեն հարց եք տալիս այստեղից, եւ ասում եք, որ դուք չեք մասնակցում այդ քննարկմանը, այնինչ հարց եք տալիս, այն քննարկման վերաբերյալ, որին երեք դուք մասնակցել եք բավական երկար եւ լեգիտիմացրել եք, եւ այսօր էլ ասում եք, որ դուք չեք լեգիտիմացնելու ու պիտի գնաք, բայց միչեվ գնալը լեգիտիմացնում եք։ Լրիվ Շրյոդինգերի բաննա, քննարկումն ասա, որ միաժամանակ քվանտային բան է, տիրույթ եք մտել, միաժամանակ եւ մասնակցում եք քննարկմանը եւ չեք մասնակցում քննարկմանը, ես ասեմ, որ իսկապես դա տիտանական ջանքեր էր պահանջում, որպեսզի ինդիմությունը մի օր հասներ այս մակարդակին։ Դուք արդեն, ես ուղղակի չեմ հասկանում քաղաքական բանի իմաստը, այս քայլի իմաստը ո՞րն է, դա մի քիչ ճիշտ ասած քաղաքականապես հասուն չի, ժողովուրդ, ու մենք դպրոցական չենք, դուք ասում եք, մենք չենք մասնակցելու, որ չէ, կներեք, դուք ութի բնեք, ութի գնեք, ասենք մի հատ եկեք հասկանաք, դուք խորհրդանական խմբակցություն եք, թե ինչ եք, մենք չենք մասնակցելու, բայց երեք մասնակցել եք, կամ երբ որ ասում եք, կարծեմ պարոն Ռուստամյանն ասեց, որովհետև սա դեմ է մեր ազգային և պետական շահերին, խոսելով համանազատման կանոնակարգի եւ ընդհանրապես համանազատման մասին, կներեք, որ պետության ազգային եւ պետական շահերին նկատի ունեք։ Եթե ասենք մենք էլի վերհիշենք դաշնակցության շրջաբերականը, որի իսկությունը դուք չհերքեցիք, եւ որտեղ որ ասվում է, որ Հայաստանի համանազատումը չպիտի լինի, որովհետեւ չի բխում ձեր շահերից, երբեք չի բխում ձեր շահերից, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային եւ պետական շահերից եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերից է բխում ունենալ համանազատված սահման, եւ այլ պետությունների շահերից կարող է եւ չբխել, որ Հայաստանը ունենա համանազատված սահման, որովհետեւ եթե Հայաստանը չունի համանազատված սահման, ապա միշտ կարելի է այդ սահմանների վերաբերյալ ստեղծել ամենատարբեր ուրեմն բաները, էսկալացիաները եւ այլն։ Հիմա հարց է առաջանում, որ ասում եք, սա չի բխում մեր ազգային եւ պետական շահերից, ո՞ր երկրի ազգային եւ պետական շահերը դուք նկատի ունեք, պարոն Ռուստամյան։ Ես խնդրում եմ մնացեք, եւ թե այդքան համարձակություն կունենաք, եւ քննարկումների ժամանակ այս հարցերին պատասխանեք։ Իսկ գիտեք ինչու չեք ուզում մնաք այդ քննարկմանը։ Հանձնաժողովի նիստին գնացել էիք, որովհետև շատ լավ հասկանում եք, հանձնաժողովի նիստը այդքան չի լուսաբանվում, եւ ձեր փաստարկների սնանկությունը հանրության համար այդքան շռնդալից չի լինելու հանձնաժողովի նիստը դիտելիս։ Իսկ այստեղ գիտեք, որ լիագումար նիստերի ելույթների ժամանակ պարզապես ջախջախվելու եք, բան չի մնալու, չնայած բան չի էլ մնացել, որ մնա ձեր քաղաքական բանից, պոտենցիալից, դրա համար չեք մնում, հա, թողելու եք գնաք։ Այդքան բան, եթե իսկ, որովհետև դուք արդեն մնացել եք, արդեն լեգիտիմացրել եք, ես ձեզ առաջարկում եմ, որպեսզի իսկապես մնաք եւ այս քննարկմանը մասնակցեք եւ հանրությանը ներկայացնեք, եւ ասում եք, այս լսարանի համար պետք չի, որ դուք խոսակ այդ թեման է, ձեր լսանը հում մենք չենք, ձեր լսանը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Կներեք, դուք ո՞ր երկրի լսարանի համար եք աշխատում։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հիմա կլինի քվեարկություն։